լրացուն։ Լրացուն դա։ Ես հարցերին առանց ինքնանդրադառնալ։ Ես քննարկումների մեջ չեմ մտնելու, ինձ էլ մի ներքաշեք։ Կարծում եմ, ես քանը ցույց է տվել պարոն Ռուստամյան, ձեր ժամանակը կխնդրեմ մի վարկյանք սպասեք, կպահենք, նորից կլինի ժամանակը։ Նորից։ Խնդրում եմ, մի փորձեք խոսակցությունները եւ բանը տանել այլ ոլորտ։ Ես մի քանի օրվա ընթացքում կարծում եմ հասկանալի է դառել բոլորիս համար, նաեւ ինձ համար, որ մենք կարող ենք եւ պետք է նորմալ իրար հետ աշխատենք։ Խնդրում եմ մնանք նույն տրամաբանության մեջ։ Տիկին Մկրտչյանն էլ ես ինչ որ պետք է կարծում եմ ասացի, հուսամ իր գործընկերներն էլ, եթե իհարկե կկարողանան, կհուշեն, որ նման վարվելակերպը ուղղակի անընդունելի է եւ ինչա։ Արձագանք եք, դա ձեր իրավունքն է։ Խնդրեմ, պարոն Ռուստամյան, շարունակեք, ձեր ժամանակը նորից կմիացնեն հիմա։ Հա, շնորհակալություն։ Այնակիցներ, մենք այս մի քանի օրը շատ հետաքրքիր քննարկումներ ունեցանք եւ իմ գլխավոր թեզը այն էր, որ այս խորհրդարանում նոր իրավիճակով հարաբերությունների ականատեսն է լինելու մեր հանրությունը եւ դրա հիմքում ոչ թե այս վիճաբանություններն են գզվրտոցը, այլ իրական բանավեճ է տեղի ունենալու այն հարցերի շուրջ, որի վերաբերյալ, որոնք շատ կարևոր լրջագույն ազգային պետական նշանակություն ունեցող հարցեր են, բայց այդ հարցերի շուրջ մենք ունենք տարամագծորեն տարբեր մոտեցումներ։ Եվ ամեն անգամ, երբ որ դուք այդ հարցերին անդրադառնալու եք, պահպանելով ձեր նախկին մոտեցումները, ես վստահ եմ, որ դա աշխատելու է ի վնաս ձեր հեղինակության եւ սա լինելու է մեր կողմից այնպիսի առաջարկություններ, որին հակառակվելը ավելի ու ավելի բացահայտելու է ձեր իրական նպատակները։ Հիմա սա այս հարցերից մեկն է։ Մենք ինչ ենք ասում, մեր հիմնական տարածայնությունը ինչու՞ նա կայանում։ Դուք ասում եք ճգնաժամը հաղթահարվելա, մենք ասում ենք ճգնաժամը խորացելա։ Որտեղ դուք չեք ուզում հասկանալ ճգնաժամի խորության էությունը, ինչու՞ նա այդ ճգնաժամը, որ այսօր գոյություն ունի եւ խորանում է։ Նախ եւ առաջ նրանում, որ ոչ միայն պատերազմի պարտության պատճառները չեն բացահայտված, այլ նաև այդ պարտության հետևանքները, որոնք մեզ սպասվում են, չեն վերացված։ Այս պարտության հետևանքները օր-օրի մեր դրանը ավելի ու ավելի արձանագրված կանգնելու են։ Եվ դրա դեմ առնելու խնդիրն է, որ այսօր այս ազգային ժողովը պարտավորալուց է։ Եվ մենք չենք թողելու, որ այստեղ ծածկադմփոց տեղի ունենա։ Հստակ ցույց ենք տալու, որ ինչ խնդիր գոյություն ունի, որը դուք պարտավոր եք այստեղ բերել լուծել եւ հանրությունն իմանա, թե դուք ինչպիսի մոդելով եք պատկերացնում այդ խնդիրների լուծումը։ Եվ Արցախի հարցը դրա գլխավոր առանցքային հարցերից մեկն է։ Այսինքն մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք պարտություն ա եղել, այդ պարտության հետևանքները չեզոքացնենք եւ դրանից բխող գործիքա կազմ ստեղծենք, քայլեր կատարենք։ Դուք ասում եք խոսքով, հա, այդ ամենը իհարկե, ով ասում որ Արցախի հարցը կարևոր չի։ Մենք քնում զարթում ենք, Արցախի հարցով ենք զբաղվում։ Մեր ամբողջ գործունեությունն ուղղված է Արցախին։ Բայց երբ տեղը գալիս է, ասում ենք, դե եկեք դրա համար գործ անենք, բարձրա որ չէ, դուք ինչ որ պատճառներ եք գտնում, երկրորդական, երրորդական հակափաստարկներ եք բերում, որոնք թե տնակի նման քանդվելու են։ Օրինակ, անդրադառնալ ձեր հակափաստարկների։ Դուք ինչ եք ասում։ Արդեն նաև նկատի ունենալով, որ ամբողջ մեր պատմությունը հակառակն է ցույց տվել, էլի։ Մենք երբ որ ունեցել ենք Արցախի գլխավոր հարց, երբ որ նոր-նոր անկախությունն է ձեռք բերել մեր երկիրը, մենք հասկացել ենք, որ մեր գլխավոր հարցը, մարտահրավերը, Արցախի հարցի կարգավորումն է։ Եվ դրա համար ինչա գերագույն խորհուրդ այդքան անհասկացող մարդկանցով էր հավաքված, որ հատուկ Արցախի հարցերով հանձնաժողով էր ստեղծում։ Եվ դա մեծագույն դեր ունեցավ։ Մի հատ վերցրեք, կարդացեք, ուսումնասիրեք։ Մեծագույն դեր ա ունեցել այդ հանձնաժողովը Արցախի հարցի կարգավորումը հայանպաստ ուղղվածություն տանելու համար։
Հիմա դուք ինչ եք ասում։ Դուք ասում եք երկու հիմնական փաստարկ եք ելում։ Դուք ասում եք մենք ունենք միջխորհրդարանական հանձնաժողովի մակարդակով այս հարցի լուծումը։ Եվ դրա համար այս հանձնաժողովի ստեղծումը իբր թե դուք դրանով կարգավիճակ իջեցնում եք մեր հարաբերությունների։ Եվ չեք անդրադառնում, որ ունեք երկու հանձնաժողով, որով եթե նույն ձեր տրամաբանությամբ շարժվեն, դուք ուղղակի շատ վատ մեսիջ եք ուղարկում թե Եվրոմիությանը, թե ԱՏՄ-ին։ Այսինքն ինչ անշարակում ենք, Եվրո ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովը, որ ստեղծել ենք, իջեցնում ենք մակարդակը, Եվրոմիություն Հայաստան հարաբերությունների, տարածաշրջանային և Եվրասիական հանձնաժողովի ինտեգրման հարցերի հանձնաժողով եք առաջարկում ստեղծել։ Ինչ դրանով մի ԵԱՏՄ հարաբերություններն ենք նսեմացնում, կամ տարածաշրջանային երկրների հետ հարաբերություններն ենք նսեմացնում։ Եթե ոչ, ուրեմն ես էլ չի նսեմացնում։ Ընդհակառակը բարձրացնում ա, և ես համաձայն եմ իհարկե ստեղծել այդ հանձնաժողովները, որովհետև դրանք լրացնելու են մեր ամբողջ գործընթացը, որ մենք Եվրոպայության հետ իրականացնում ենք։ Հանձնաժողովը զբաղվելու է այդ հարցով, հանձնաժողովը օժանդակելու է, հանձնաժողովը իր մասով նպաստելու է այդ գործընթացին։ Այո, իհարկե, մեկը մյուսին լրացնելու է, ոչ թե խանգարելու է։ Բոլոր մյուսները զբաղվում են հաստատ նույն եվրոպական հանձնաժողովի ինտեգրման հարցերով։ Այնքան հարց կա այդ ՍԵՊԱ-ի մեջ համապարփակ համագործակցության, որ բոլոր բաները փակվում ա դրանով։ Այսինքն այլ հանձնաժողովներ չպետք է ստեղծենք, մենակ սրանը սա հերիք ա, որպեսզի ՍԵՊԱ-ի ամբողջ սպեկտրը, որ վերցնես, թե տնտեսական, թե քաղաքական, թե բոլոր, բոլորը մեջ կա։ Այսինքն ես ինչ մտածում եմ, է պարզ ա, որ հաստարկները, քանի որ կաղում են, թույլ են, ուրեմն, այո, ողջամիտ կասկած ա առաջանում, շատ ճիշտ են ասում, որ դուք պարզապես չեք ուզում Արցախի հարցով, հանկարծ միջազգային հանրությանը հայտարարեք, որ մենք ունենք առանձնակի հստակ դիրքորոշում Արցախի խնդրի հետ կապված։ Մանավանդային պարագայում, երբ որ Ալիևը ամեն օր հայտարարում ա, որ Արցախի հարց կարգավորված ա, ընդհանրապես Լեռնային Ղարաբաղ բառակապակցությունը այլևս չօգտագործեք, մենք այս ֆոնի վրա Արցախի հարցերի հանձնաժողովի մենակ անունը որը լինի, այո, շատ ճիշտ են անում, այդքան արդեն հսկայական մեսիջա, որ մենք ինչով և ինչպիսի կարևորությամբ ենք այս հարցին մոտենալու։ Իսկ մեր փաստարկները որոնք են, մեր փաստարկները շատ հստակ են, մեր փաստարկներն ասում ենք, հենց պատերազմի չեզոքացման, պատերազմի պարտության հետևանքների չեզոքացմանը միտված են այդ փաստարկները, ճգնաժամի հաղթահարմանն են ուղված այդ փաստարկները, որը դուք համարում եք, քանի որ չկա, ի՞նչ հաղթահարենք։ Իսկ մենք ասում ենք կա և խորանում ա և պետք է հաղթահարվի։ Առաջի հարց, պետք է վերականգնել Հայաստանի որպես Արցախի անկախության և անվտանգության երաշխավորի խարխլված դիրքերը։ Այսօր ուր է այդ երաշխավորի կարգավիճակը, որտեղ է երևում դա։ Վերականգնել Արցախի հանրապետության խարխլված սուբյեկտայնությունը։ Այսօր շատ լրջագույն հարցեր կա, ամեն օր Արցախ են գնում գալի, չկասկածեք, գիտենք ընդ տեղում ինչա կատարվում։ Վերականգնել Հայաստան-Արցախ հարաբերությունների ռազմավարական մակարդակը։ Ուր է այդ մակարդակը, զրոյացված ա։ Ստեղծված նոր իրավիճակում հակամարտության կարգավորման հայկական կողմերի հայեցակարգը պետք է հստակեցվի։ Ինչով եք պատկերացնում, ո՞նց ենք մենք Արցախի հարցը լուծում այս ստեղծված վիճակում։ Ժամանակին ունեինք Արցախ, Լեռնային Ղարաբաղի հանրապետություն հռչակված, որ իր լիազորությունները տարածել էր 12.5 հազար քառակուսի կիլոմետրի վրա, հիմա ձեր թեթև ձեռով 10 հազար ամենա, 10 հազարը կորցրել ենք, 2.5-ն մնացել։ Այս վիճակով մենք ո՞նց ենք պատկերացնում Ղարաբաղի հարցի կարգավորումը, ինչպես անենք, որ պահպանենք մեր նպատակները, որ Արցախը լինի իսկապես հայկական, որ Արցախը ձեռք բերի անկախություն և ունենա անվտանգ ապրելու ուտեղ ամեն բնակիչ հնարավորություն։ Այս բաները ճշտել եք, որտե՞ղ է դա ճշտելու։ Թե թողելու ենք էլի կուլիսներում որոշեն, եկել մի օր պարզվի, որ
ոչ մի բան չի ճշտում, ինչ ուզում ենք էլ անում ենք։ Ոչ, չենք թողելու դա։ Ինչ ուզեք էլ անեք։ Ժողովուրդն ասել է ինչ պիտի անեք։ Եվ դուք եկել եք դրա համար։ Բոլորս եկել ենք Արցախի հարցը հետապնդել նրա համար, որ ասել է Սահմանադրություն Արցախի Հանրապետության ժողովուրդն է դա ասել։ Եվ հայ ժողովուրդը մինչև հիմա հստակ ասել է ոնց է պատկերացնում Արցախի հարցի լուծումը։ Դուք իրավունք չունեք որևէ ձևով շեղվել դրանից։ Եվ մենք դա թույլ չենք տալու։ Այս ալելու մեր հակամարտության բնույթի մեջ։ Եվ չեմ ասում, որ միջազգային ճանաչման նոր գործընթացը պետք խրախուսել։ Եվ չեմ ասում, որ հումանիտար աղետի հետևանքները պետք վերացնել։ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ հարակելության ռեժիմի հետ կապված հսկայական հարցեր կան պետք է քննարկել։ Դուք ես ինչ հարցեր եք բերում հակադրելու համար։ Ինչո՞վ պիտի զբաղվեն։ Այս հարցը որ գա Արցախի հանձնաժողովը պիտի մտնի թե չպիտի մտնի։ Ես ինչ եք խոսում։ Բոլոր հարցերը պիտի հրապարակում նայվի։ Եթե մենք վերջնականապես կորցրեցինք Արցախի հայանդապաստ կարգավորումը, Հայաստանը կորելու է։ Դուք միթե դա չեք տեսնում։ Միթե չեք տեսնում, որ օր-օրի մենք կորցնելու ենք մեր հաղթաթղթերը աշխարհով մեկ։ Մենք աշխարհին 3 բանով ենք միշտ հետաքրքրում։ Արցախի հակամարտության խնդիրներ, Սյունիքը եւ ատոմակայանները։ Հիմա մեկը կորցնում ենք, այս մյուսը կորցնելու վտանգի տակ ենք, եւ մեր հաղթաթղթերը սպառվում են։ Սա ենք եկել, որ թույլ չտանք։ Այս է հարցի լրջությունը։ Չստեղծեք, նշանակում է դուք այդ հարցը չեք ուզում լուծեք։ Կամ ուզում եք լուծեք այնպես, ինչպես լուծել եք այդ առաջի էտապում։ Շնորհակալություն։ Այդ կապիտուլյացիան մեր գլխին վերելով։ Շնորհակալություն։ Անդմիջում 1 ժամ։